Պարոն Թորոսյան, ճիշտն ասած, ես հարցը չավարտեցի, կա էկոլոգիական խնդիրներ Երևանում, ծառահատման խնդիրներ եւ կա աղտոտվածության խնդիրներ, որոնք ավելի արդիական են եւ առնչվում են քաղաքականություն մշակող մարմնին։ Մասնավորապես ինձ համար անհասկանալի է, ինչի առողջապահության նախկին եւ ներկա նախարարները այս խնդրի ջատագովները։ Էդ էր հարցը, տիկին Ավանեսյան, ձեզ եւ պարոն Բաքոյան ձեզ։ Իրավունքների ոտնահարման մասով նաեւ նշեմ, եթե մեկի իրավունքը ոտնահարվում է, Մի հատ նորից կասեք, հարցը լավ չհասկացանք էլի։ Հարցը կոնկրետ։ Աղմուկից ավելի առաջնահերթ այսօր խնդիր կա, որը ուղղակի ձևով առնչվում առողջապահությանը, դա օդի աղտոտվածությունն է, էկոլոգիական խնդիրներն է, ծառահատումները այդ թվում Երևանում, որի մասով ընդհանրապես առողջապահության նախարարությունը անդրադարձ չի կատարում։ Իսկ ինչ վերաբերվում է այս առաջարկին, պարոն Թորոսյան, ընդհանրապես այս հարցի արդիականացման հարցով ՆԳՆ ոստիկանության մասին օրենքում արդեն կա այդ օրենքը, որ չի կարելի աղմկել։ Պարոն, լավ չեմ հասկանում ամեն դեպքում ինչ եք ասում, բայց եթե տիկին Ավանեսյանը ուզում է արձագանքի, խնդրեմ։ Ինձ թվում է, ես որպես նախկին դասախոս կարողանում եմ արտահայտել իմ մտքերը, լավ չեք հասկանում, չգիտեմ։ Պատասխանեմ, հա ինչ։ Փորձեմ ինչ որ բան պատասխանել։ Նախ այո, եթե աղմուկը հետաքրքիր թեմա չի եւ արդիական չի եւ խնդիր չի, մեզ համար էլ զարմանալի է ձեր ներկայությունը եւ այստեղ լինելը։